Դուք ինչ ակնկալիք ունեք այս տարի իրտնտեսական աճը որքան կլինի? Բազմից եմ ասել, որ 4%-ը իրական հնարավորություն էր, ավելին այն նույնիսկ կարող էր թերագնահատում համարվել, եթե ժամանակին նախաձեռնվեին բոլոր այն գործողությունները, որոնք մեր տնտեսության հենասյունային կամ հիմնարար մոտեցումները կարող էին առաջ մղել։ Դրանք վերաբերում են ոչ միայն Եվրասիական Տնտեսական Միության հնարավոր անորոշությունները մեղմացնելու, այլ նաև տնտեսության մեջ իրական հիմնարար փոփոխություններ իրականացնելու առումով, այդ թվում նաև հակամենաշնորհային ակտիվ քաղաքականություն իրականացնելու։ Քանի որ այդ ամենը տեղի չեն ունեցել, դրանք գումարած միաժամանակ միջազգային տնտեսական դրությունը, ակնհայտ է, որ Հայաստանի տնտեսական աճը 4%-ից ավելի նվազ կլիներ։ Սակայն հետաքրքիր է այն, որ եթե միջազգային կազմակերպությունները տարվա առաջին եռամսյակին, հետո հնգամսյակի ընթացքում տալիս են շատ ավելի ցածր տոկոս տնտեսական աճի, հիմա վերանայել են եւ ավելի բարձր են տալիս համեմատած այն ժամանակով։ Սա նույնպես խոսում է այն մասին, որ Հայաստանի տնտեսությունը, քանի որ դինամիկ զարգացում չունի եւ հավասարակշռված չի, ինքը կարող է տարբեր ցնցումների ենթարկվել եւ արդյունքում կարող է արձանագրվել ցանկացած մեծության տնտեսական աճ կամ նվազում, բնականաբար ողջամտության սահմաններում, հա, այլ կերպ ասած, 4-ին ձգտող տնտեսական աճը այս պահին էլ իրատեսական կարող է լինել, եթե մի քանի լրացուցիչ այնպիսի փոփոխներ տեղ ունենան, որոնք կբերեն համաշխարհային տնտեսական կառուցվածքում որոշակի վերանայումներ, նույն ասենք հանքահանքային ապրանքների գների աճը, որոնք որ Հայաստանը արտահանում է, այլ ոչ թե ներմուծում է։ Մյուս կարևոր ուղղությունը, եթե ժամանակին անցում կատարվի Հայաստանի եւ Ռուսաստանի արժույթների ճշգրիտ հարաբերակցության սահմանմանը, սա նույնպես կարող է օգնել տնտեսական աճին։ Ինչքան ժամանակ է պետք, որպեսզի հասարակությունը իր վրա տնտեսական աճը զգա։ Տնտեսական աճ եւ տնտեսական զարգացում հասկացությունները տարբեր բաներ են։ Երկրներ կան, այդ թվում նաեւ Հայաստանը, որ կարող է ցուցաբերել տնտեսական բարձր աճ, սակայն դա չվերածվի տնտեսական զարգացման։ Այդպիսի ժամանակահատվածներ մենք ունեցել ենք, կա, դա գալիս է նրանից առաջին, որ Հայաստանի տնտեսության մեջ մենաշնորային եւ գերիշխով դիրք ունեցող սուբյեկտները չափազանց մեծ տեսակարար կշիռ ունեն տնտեսական զարգացման ոլորտում։ Երկրորդ, նրանց, որ մեր տնտեսության մեջ տնտեսական աճ ապահովող ուղղությունները չեն ապահովում համարժեք բյուջետային մուտքեր, ինչը վերաբաշխման համակարգով պետք է հասանելի լինի նաև մեր այլ քաղաքացիների, եւ վերջապես երրորդ ուղղությունը, մեր մոտ վերաբաշխման ֆունկցիան, գործառույթը արդյունավետ չի աշխատում։ Արդյունքում մենք ունենում ենք դեպք, երբ որ կարող են նույնիսկ արձանագրվել այս կամ այն ոլորտում տնտեսական աճ, սակայն դրա արդյունքների բաշխումը հասարակության մեջ լինի անհավասարաչափ։ Հեցի վաճառքը եւ Սամվել Կարապետյանի կողմից այն գնումը, կարծում եք, որքանով կնպաստի առողջացմանը ոլորտի։ Այս դեպքում գիտեք ինչ կա, ինձ համար կարևոր չի ով է սեփականատերը, ինձ համար կարևորը թե ծառայություններ մատուցող սուբյեկտը ինչ կանոններով պետք է գործի եւ մատուցի այդ ծառայությունները։ Իդեպ ասեմ, որ երբ խոսվում է խորհրդատվական կազմակերպության մասին, ես ակնկալում եմ, որ խորհրդատվական կազմակերպությունը համալիր եզրակացություն պետք է տա Հայաստանում գործող էներգետիկ համակարգի արտադրության, գնման, վաճառքի, բաշխման համակարգերի մասին ամբողջական պատկերացումով, այլ ոչ թե մեկ հատվածական մասով, եւ այն պետք է լինի մեր տնտեսության զարգացման համար կենտրոնական հարցերից մեկը։ Ի վերջո չմոռանանք, որ ինչպես շատ երկրների, այնպես էլ Հայաստանի տնտեսության առյուծի բաժինը պատկանում է էներգետիկ ոլորտին, այսինքն սա թե համակարգը ստեղծը եւ թե նաեւ ինքնին այս ոլորտն ապահովում է մեր տնտեսության մեջ համախառ ներքին արդյունքի էական մասը։